sendirim aman aki izmi hepi çarerim horonim Nahşap xiloki şad lava Şiruna Aha mazeli lava şirum Otaşları yekar kapuyu şirus Rika Hey Saisela, Ibe. Ai, este justul lindă. Oh. Տատիկ ձեր կոպեն ստեղ թողանք հետ անը Ջուր է, լցնում ենք խառնում ենք հետո Հառուրը լցնում ենք ձրի մեջ է Սկսում ենք անել Ունցում դնում ենք ընդեղը Ուրի իրեք մեշոք, թունիրի մեջ, իրեք մեշոք թխում էր, ինքը խմորը անում էր, գալիս էր դու, առավոտը ժամը վեցին էտ հասեր, կծածկին պտնեն ընդեղ, կիչի է տախմոր, ինչ անեմ, 40 տարի թնդրով խաց են թխի, Ելն եմ ասել թխել չեն թողնելի։ Քանյա դուրս ա եկել։ Իա։ Դե գոքին հարս հանգնել նայի։ Մայ տեղա ցանա։ Այո։ Կոյի չի ստանի վաստեք դարաստաս։ Հենց քիչ թփած։ Այս բանը քեզ փանաս։ Վիճավի տա։ Շատ կարմի լավ, կամաց կամաց։ Բանո քիչ է տա։ Բարի։ Ելն դուրս դրանից քիչ։ Հա շատ այ բանով։ Բանելուս մենակ։ Բանո քիչ է տա։ Հա քելո։ Հաջող արեք նյատ, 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 հաջող արեք նյատ,